Մի հատ դիսկ 20 տերաբայթ 20 տերաբայթ 7200 RPM SATA 3 Polni բանա հակ ու էս դրանք գիտես չէ չքանդվող են լազերնի սվարկով փագա Չի չգիտեմ տեխնոլոգիան է երևի տենց մեջը երևի գազ են լցնում հատուկ որ բան չլինի Մեջը գազ են լցում, ինչ են անում, լազերով բանարած է, այսինքն իրան բացելու համար պետք է կտրես, ռազբորնի չի էլի, ալյումինի ժեշտ դրած սվարկայ արած, Եղիշի մոտ մի հատ կա դրանից, որ նայես սեղանին դրած է, 20 տերաբայթանոց, չէ, դիսկ է, 8-10 տերաբայթեր, բայց Iron Wolf էր էլի, Iron Wolf-ը սերիան է, բանի, ինքը 7200 RPM, NAS, ոբշեմ, արագագործ, տենց, արա, Հակոբ, 13% պակետ լոս ունեմ, Հապե, անջատ էտ զապիս էտ զապիս ձա, իմ մոտ զրոյ է, զապիս իչ չի կարալնի, պինգս էլ 180 միլիսիկունդ է, զապիս իչ կապ ունի դրա էտ արա, ստրիմ ոչի, Դեր կարող ես задержки կունես պրոստը բանի network-ի Ես կանում դե հա ես հիմա սխմած գալիս եմ սխում ես էլի խաղալու ցարա դրա համար է կրվում ենք հա կարակն ընկա հա արա այս անգարներում մարդի չա վայ քեզ բան Հակ ես տուն եմ, էթում չեմ ձգի, բա ես ես անգարների վերևն եմ, եմ պատզեմնի անգարների վերևն եմ հասե, կնտրոլը պահած գալիս եմ, ես տուն եմ իշնում. Հորմալ պարների չկա հասե ինք էլի, էլի մի կաչաղակ հանիր. Կաչաղակը որն է? Չս կարա, էլի դու սովորական, նորմալ, հնարավոր չի Իսկ խի է, իսկ քեզ խի է, թե ում որ էտի նորմալ չի այ քեզ բան արա Դենար Նորմալ ինչ ես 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 տիկսով բանով կդզվեմ, դու կմնաս Արա դզվի թե չուզողն է, ես էլ նեմ այդ տղա իը Այդ ինձ տեն ձեր չի տալի է Ինձ ձեր է տալի, որ ես եթե հզորանում եմ, դու էլ հզորան ասկով Հակ, ես հզոր եմ սենց տենենց Չունաց է Հետ արումով համաձայն եմ աղկոր Դու անհանգստացի, որ ամեն անգամ չասես գորար ինձի հանի Հանարավոր է, այդ էլ է հանարավոր գոր Ուշպ մի բան չէ Իմ մոտ օրնակ պրիարիտետը բանա Հակով, որ խփում են, ես ամեն ինչ թողում գալիս քեզ եմ հանում Վսյո Ես եմ տենց անում Նու քո մոտ մի քիչ շեղված է Այս ոչինչ Ես մեզ ասես ես շեղված եմ Չեմ կարա միանշանակ էտի պնդը Հա, այդ Սյոժը կասկաց կավեց տենց, հա? Կարան կտենց համարենք Հարի տենց համարենք Արա, պուլի մյոտ ըլնի վեկալելու եմ Դզում ա չէ իրա շատ ըլնելը Արա, որա կարոս չոգում ես դեմըտ որ բան ընգնի Ուրոգլուխ Կրոս ուսկի պրտես Ա
Մա ազիս խաղում եմ ես Այդ ի՞նչ ես անում, մամ Մամ Այդ ի՞նչ ես անում, ազիս Հա, գմփոց է գալի դրա համար Ինչ որ գմփոց էր գալի դրա համար Gor. Հակոբ
Ara avakner gorts tegits SMS-i temayev. Ասաց ինչ որ բաներ կա, սքորինգի SMS-ները չի ձևավորվում. Այն էլ երկու կոնկրետ user-ի հետ էր կապված, ոնց որ որոնք բան էին արել, էլի ուզում էին reset անեն, то есть ոչ թե 0-ից էին դառնում, այլ ոչ մարդ ա բաց անելու հանգցրալ ըստ է արա մի կայն է ասի հանգցրա տնաշ աստոցը քեզ Արա ավտոյից շատ հեռվցանք Հին արա Մետ կա Գոտա Քել ընկավ, քել Zona-ն եկա Արա շատ քիչ ունեմ պատրոններ, գիտես չէ Գիտեմ, ախպեր, ես կարաս չասես Ամեն խաղին էլ դա Կարաս էլ տնձ բաները չասես Չէ, իսկականից են ասես Գիտեմ, ախպեր, հիմա ասում ես ինչ Նես չի, մի խաղա եղե չես հասցրը վերցնես, բան ես պատրոն չունեմ գիտես չէ ես ամի չէտո կիշես որ ժիլետ չունես ժիլետս իրեք հա ստուգիր ստուգիր չէ նա դու ասես ստուգիր գոր ես կեզ ընդունել եմ ունեց ոնց որ դու կաս չէ այն եմ գյոր աղբեր ինչ ուզում անի ստեմնա Հեն ավտոն, նայ, հեն ավտոն Հենա, տենում ես? Դի ես իրանց էլ եմ տենում Բայց մոտս 4x է, ապսոս Ինչ են վարձան, իմա դու ութա, բայց դու չի կցի աստատը Մի հատ կրակիր, որ տեղներս իմանան Հա, հավայի ծեսյանը նա են, էլի Հա, կարիթանք, այս ապով մի քիչ մոտիկ խփենք, էլի Մեկա զոնան այդ կոմից ա Կամաց ախպեր, ստեղ կրակում են, բայց Հենա Սնցի Մերա որա Բոտ էր էլ ետի Հրո Հրա գիտես ինչքան վատ ամոտս Ես ավտոյից էսյան էի, չէ? Մի հատ թարթեց ընձի շպրտեց ավտոյից հետ Արա հենա մի օքի շարունակում անդեմ ընալ Հենա, վազում ա, հեսա Այս բլուրի վրեն ա հեսա հայտնվելու, մետք են դրել եմ Հակառակն ա վազում Հակառակը չի, մի հոգին Քարի հետևն ա Քարի հետևինը տեսա, բայց այդ մի հոգին վերև եկավ Ծառը չի թողում տենանք Դու տեսար, որ վերևից էր իշնում, հա? Որոնք ա վրա? Դու ես էլ եմ ուղում
Բայ քո արա գնաս ծառի հետևը, քարի հետևը։ Որն է, մի հատ դիր մետ։ Նույն քարի հետևն արա։ Ոնց։ Հեն անգաց է, ինչ ես զում։ Արա, տեղ մի հոգի պահկված մնացել է, մի հոգին ընգաց էր։ Հեն է մի հոգի էր։ Ո, տեղ չի կցում, արա։ Կել գոր, կել է թանք մոտի կանանք էլ է, մի քիչ ստեղ անիմաստ է էլ։ Առաջանանք իրանք պտի ապա անցնեն մեկա։ Հենա։ Ավտո է, որա բետերա գոր։ Աշկիս, արա։ Բետերա վնգան ջուրը, արա։ Կորնայի, արի, որ անստում ավ հետերը ջուրը, մի խպի։ Հավ այի տեղները սպալի տեսան։ Հա, տեսա, հակո։ Արի լգրանք տենանք բետերին կարում ենք կրացնենք։ Արդ ջոքիր բետերը ջրի մեջ է, ոնց գնաց։ Հա։ Գազաններ են ես թապը։ Երկ պատ է են վաղթ վրտու հերախսում է իր խոսում մետ բոտոյով մետ բանով։ Ես ինչ է ծխած վրտես է։ Մետեր ուր գնաց։ Կոր, որ բետ է հրտենան, կրծնում ենք վերան երկուսով։ Կի տոգում առակ տրակում է, էլի։ Հա, բայց հակ ես հետքան շատ պատրոն չունեմ է։ Ասկացա։ Մեզ դեպի կրծնի դաշպել։ Տոգուս։ Պատրոնը լի չլնի, պետի կրծնենք։ Ինչքան ակրակում, ինչ ես ետքան ակրակում էլի։ Ձհետաք չքիր այդ ուր էր այդ ոչխարի ծանումդը։ Կողաս ենց հետևները դուս գանք խպենք։ Հակ, բայց ծառերի մոտ։ Հակ, տրոպ գցեց, մեզի մոտիկ։ Ուրդ է։ Արի նստի ավտոն։ Հենա, բերյամը պա կուրսում։
ես զուշ։ Բայց ջուրը կարող է ջուրն ես ընկնելու կամած։ Ora BTR-ը քշի։ Քշի, աճ, աճ։ Տան հետևը մտավ։ Ապե ճիշտ գոր ինչ ես հիմա անում, ցավը։ Ապե, սպասի։ Քշի վրան։ Որ կայներում ես ճիշտ են տան գլխներից։ Հա, հասկացա, ու՞ր է։ Հետա BTR-ը։ Քշի վրան էլի, հայ, ու՞ր է։ Քշի դրան տարորի։ Բտի փախի փախի Գալիս եմ գոր մի կռիվ դուր Արա դա մի հելի ասում եմ Արա դա կեր արա ինձի բա ասում եմ մի հելի Գալիս էի հանում էի ինձի արա ցավը տանեմ վայ Երկու օքոր են չեն կարա